Հավա, սկզբից միանգամից սկսեմ։ Բարև ձեզ, ես Գլումովն եմ, Եգոր։ Ես Սեդա Պապոյանն եմ, Girls in Tech Հայաստանի և Ֆեմինոյի հիմնադիրը։ Հա, ներկայանում եմ։ Ես Սամվելն եմ Մարտիրոսյան, տարբեր տեղերից, CyberHub-ից, SoftConstruct-ից, Armsec-ից։ Հա, ինչ պետք է ասել հետո։ Էդուարդ Քանքանյան, Brand ընկերության համահիմնադիր։ Բարև ձեզն էլ ասեմ թե չէ։ Բարև ձեզ, ես Նարեկ Մարկարյանն եմ, սցենարիստ, երգիծաբան և Starmus 6-րդ թվարկման դեսպանն եմ։ Արեգն եմ Գևորքյան, ISTC հիմնադրամի հիմնադիր տնօրեն և Labze ընկերության համահիմնադիր և տնօրեն։ Ես Արմեն Մարտիրոսյանն եմ, Հայաստան երեխաների առողջության հիմնադրամի հիմնադիր տնօրենը, Starmus 6 փառատոնի դեսպանը։ Վահան Հովսեփյան, ISOC IoT Sync Chair, Գարիկ Պապոյան, հաղորդավար, երաժշտական պրոդյուսեր, Starmus-ի, 6-րդ Starmus-ի դեսպան, Starmus 6-ի դեսպան և Starmus 6-ի դեսպան, Starmus 6-րդի դեսպան, նաև Starmus 6-ի դեսպան, 6-րդ Starmus-ի դեսպանը։ Եվ շատ հպարտ եմ, որ 6-րդ Starmus-ի դեսպանն եմ, անգամ զարմացած եմ, թե ինչպես ես կարող եմ այդպիսի լուրջ միջոցառման, համաշխարհային մասշտաբի լուրջ միջոցառման դեսպան լինեմ, բայց եթե ինձ ընտրել են դեսպան, ուրեմն պետք է պարտավոր եմ ծառայել։